160 թե մի հարգելի հետևողներ, քիչ անց մենք կզրուցենք Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանի հետ։ Պարոն Բագրատյան, ինչպես իրավացիորեն կամ գուցե օբյեկտիվորեն նշեց փաստաբանը ձեր, փաստացի մեղադրող դատախազի հնչեցրածը ավելի շատ ոչ թե մեղադրանքի էր նման, այլ ոնց որ պաշտպանական ինչ որ ճարի, ինչ կարծիք ունեք այս մասին։ Ինչ ասեմ, ելույթը ես ու նախ բոլորդ հասկանաք, այդ միտինգը նրա համար էր, որ կոչանենք, որ Նիկոլ Փաշյանը ճանաչի Ղարաբաղը, դա ապրիլ ամսն էր 27 թվականին, 22 թվականի հոկտեմբերին նա ճանաչել էր Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, դրանից հետո Ադրբեջանը փակեց բանը, Միջանսկի լաչինը, ասելով, որ եթե ես Արցախը իմն է, ուրեմն ինչի պիտի այստեղ Միջանսկ լինի, ինչի պիտի ռուս խաղապալներ լինեն, իդեպ դա ըստերության ստացվեց, որ կամա թե ակամա Նիկոլ Փաշյանը եւ Իլհամ Ալիևի համագործակցված խաղներ ընդդեմ ռուսներին ընդդեղից ցանելուց, Արցախը կապից զրկելուց։ Ապրիլին մենք ասում ենք ճանաչի հիմա Ղարաբաղը, եւ մայիսին նա իրոք այդ խնդրին անդրադարձավ, նա ճանաչեց Ղարաբաղը արդեն Ադրբեջանի կազմում, առաջին անգամ մայիսին ասեց 86,000 կիլոմետրի մեջ Ղարաբաղը, դա վերջ էր։ Եվ հիմա ինչպես դուք տեսաք, սկզբից ես իմ ելույթի սկզբից այդ ժողովում ասել եմ, որ եթե գետինը չունենա պատրաստ մնալու Ղարաբաղը դատարկելու, եղավ այդ բանը, դա ապրիլին էր, 4 ամիս հետո եղավ այդ բանը։ Մեղադրող դատախազի մեղադրանքի երիտասարդությունը ձեզ համար պարզ էր։ Չէ, այ տեսեք ինքը ամբողջ ելույթը կարդաց, սկզբից ես ասում եմ, ուրեմն այս մարդը պիտի հեռանա, տեսեք sense վտանգ է սպառվում, հետո ասում եմ ընդհանրապես վերջում էլ ասում եմ ինքը ասում է բռնություն, ասում եմ հետաքրքիր մի բան եմ ասում, ասում եմ այս մարդը եկել է բոլորը մեղադրում, ասում է թալանել ընկերներին, հասկացան թալանել կերը ուտել մուտել կա, բայց ինքը 5 տարում ծախսել է 28 միլիարդ դոլար և ստացել է հնայի աճ ընդամենը 4 միլիարդ դոլարի, 24 ինչ է եղել, բայց հաջորդ իշխանությունները որքան հետևելու են, չէ՞, ինչ անում էս մարդը, դարապես հələ տեսեք ինչ գործեր են բացում, մարդ կա, որ այդ իշխանության 5 տարում 2 միլիարդ հատել է, եւ դրանց անում են, չենք ուզում տանք, օրինակ խաղերի բիզնեսում զբաղված ընկերները, հասկանում եք ինչ է կատարվել, հա մեղադրողը հիմա չեմ անում, հիմա փաստորեն վերջում այսօր ինչ եղավ, այսօր ասես մեր դուրից չի եկել վերացնել բառը, սրանց հետո խոսքը գնա այդ բառի իմաստով, եւ կգբերեն բանը լինգվիստների փորձակնությունը եւ այլ եւ այլ, որովհետեւ վերացնել բառը չգիտեմ չի ասված, չէ, վերացնել ջարդել, վերացնել բառը Թումանյանը օգտագործում էր վսեմացնելու իմաստով, այո անկեղծ իմաստ, բառը բազմիմաստ բառ է, հասկացեք, հասկանում եք, ինչքան այսօր ես հասկացա վերացնել բառը դուրս չի եկել, կամ վերջացնել բառը, բայց ամենասկզբից ասվում է, չէ՞, ելույթում հեռանա իշխանություն, հեռանա, այսինքն դու կարաս վերցնես մուրճը, մանգաս ասես գրանիտ կրծեք, ասֆալտ կրծեք, հա այդտեղ բռնություն մենք չենք տեսել, հա, եւ գուցե եւ ճիշտ է, որ բռնություն չենք տեսել, քաղաքական խոսք է, չնայած դա իշխանության խոսքն է, բայց իմ խոսքի մեջ վերացնել կամ վերջացնել ըստ էության մեղադրող կողմը բռնություն է տեսել։ Իսկ օրինակ ականջներ եւ լեզու կտրելու քաղաքական պատգամավորի դերամները կտրեմ, լեզուն հետ կտրեմ այդ պատգամավորը, չէ, չէ, չեն տեսել, չէ, չէ։ Իսկ ինչու են մի դեպքում տեսնում, մի դեպքում չեն տեսնում, դե բա խնդիր այլ է, հատուկ աչքեր են այս իշխանությունում կան մարդիկ, որ աչքերը իրանց մի ժամ մի մոմենտի տակ բան այլ, ինչ որ մի հատ մեխանիզմ աշխատում, այս մոմենտին չի տեսնում, այս մոմենտին տեսնում, խնդիր կա, խնդիր կա, խնդիր կա, սա իդեպ ծաղրա, ծաղրա այս ամբողջ այս դատական պրոցեսը, տեսնու՞մ ինչ ծաղրա։ Պարոն Բագրատյան, դատական պրոցեսից դուրս անդրադառնալով երկրի առկա իրավիճակին ձեր մտահոգություններ բազմից ենք լսել ենք, այսօր կուզեմ մասնավորապես խոսենք հենց տնտեսական իրողությունների մասին, փաստորեն մեր պետական պարտքը, ինչպես նշել է ֆինանսների փոխնախարարը մի քանի օր առաջ, հատել է 11 միլիարդ 322 միլիոնի շեմը, սա ինչ ցուցանիշ է Հայաստանի Հանրապետության համար։ Բայց իրանք ասում են պարտք հնան ա իջել, բայց հնայի կառուցվածն ա վատաց է, հնան բաներով ա, պետք ա պարտքը հարաբերել ոչ թե հնային, այն հնայի անհատվածին, որը արտահանման ունակ է, հասկանում եք, իհարկե վատ է, վատ է, շատ վատ է։